Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրամանագրով այսօր եւ վաղը Հայաստանում եւ Արցախում սկսողորեն հիշատակ Երևանի Սուրմալու առևտրի կենտրոնում զոհված քաղաքացիների։ 1991 թվականից ի վեր Հայաստանում սուկ է հայտարարվել արդեն 10 անգամ։ Առաջին անգամ նորանկախ Հայաստանում սուկ հայտարարվել 1992 թվականի ապրիլի 17-ին Արցախի Գերագույն խորհրդի նախագահ Արթուր Մկրտչյանի հուղարկավորության օրը։ Երկրորդ անգամ սուքի հայտարարվել 1994 թվականի օգոստոսի 26-ից 28 ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջինի մահվան կապակցությամբ։ Երրորդ անգամ 1999 թվականի հուլիսի 6-ից 8-ը ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին առաջինի մահվան կապակցությամբ։ Չորրորդ անգամ սուք հայտարարվել է 1999 թվականի հոկտեմբերի 29-ից 31-ը Հոկտեմբերի 27-ի ահաբեկչական գործողության զոհերի հիշատակը հարգելու կապակցությամբ։ 5-րդ անգամ սուք է հայտարարվել 2006 թվականի մայիսի 5-ից 6-ը Երևան-Սոչի ինքնաթիռի վթարի հետևանքով զոհված 113 մարդու հիշատակը հարգելու կապակցությամբ։ 6-րդ անգամ սուք է հայտարարվել 2007 թվականի մարտի 28-ին Հայաստանի վարչապետ Անդրանիկ Մարգարյանի մահվան կապակցությամբ։ 7-րդ անգամ սուք հայտարարվել է 2009 թվականի հուլիսի 16-ի Թեհրան-Երևան չվերթ իրականացնող օդանավի վթարի կապակցությամբ, երբ զոհվեց ինքնաթիռի ողջ անձնակազմը 168 հոգի։ 8-րդ անգամ սուք հայտարարվել է 2018 թվականի հոկտեմբերի 6-ին Հայաստանի ազգային հերոս, նշանավոր երգիչ, երգահան, գրող, կինոդերասան և հասարակական գործիչ Շառլ Ազնավուրի հուղարկավորության օրը։ 9-րդ անգամ 2020 թվականի դեկտեմբերի 19-ից 21-ը հայտարարվեցին Սքորեշ Արցախյան 44-օրյա պատերազմում զոհվածների հիշատակին։ Եվ 10-րդ անգամ 2022 թվականի օգոստոսի 17-18-ին ի հիշատակ Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած հրդեհի և պայթյունի հետևանքով զոհված քաղաքացիների։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը Երևանի Սուրմալու առևտրի կենտրոնում պայթունի կապակցությամբ ցավակցական հեռագիր է հղել վարչապետ Փաշինյանին։ Հեռագրում ասված է. «Ձեզ և ողջ հայ ժողովրդին իմ անկեղծ ցավակցություններն եմ հայտնում առևտրի կենտրոնում տեղի ունեցած ողբերգական դեպքի կապակցությամբ, ինչը հանգեցրել է բազմաթիվ զոհերի»։ Խնդրում եմ ձեզ իմ կարեկցանքի խոսքերը փոխանցել զոհերի հարազատներին և վիրավորներին»։ Արդեն 4-րդ օրն է Սուրմալու առևտրի կենտրոնում շարունակվում են ողորմողափրկարական աշխատանքները, իհեստենք պայթյունի հետևանքով վիրավորվել էին 62 քաղաքացիներ, զոհվել 16-ը։ Շարունակում են որոնել 2 անհետ կորած քաղաքացիների։ Ինչ ինտենսիվությամբ են աշխատանքները ընթանում հիմա Սուրմալում եւ ինչ վիճակում են հիվանդանոցում բուժում ստացող քաղաքացիները։ Սուրմալու տոնավաճարի Բաքում անցած գիշեր եւս ուժերի գերլարումով շարունակվել են որոնողափրկարական տարածքի մաքրման, ինչպես նաեւ հովացման աշխատանքները։ Նախորդ 3 օրերի ընթացքում ողբերգական վայրից հայտնաբերվեց 16 քաղաքացու դի։ Գիշերվադրությամբ նրանցից մեկի ինքնությունը պարզված չէր։ Ուստի անհետ կորած էին համարվում 2 քաղաքացի՝ Գագիկ Կարապետյան, Վանիկ Ամիրխանյան։ Եթե նրանցից մեկը չնույնականացված քաղաքացին է, ապա անհետ կորած կհամարվի միայն մեկը։ Արտակարգ իրավիճակների նախարարի առաջին տեղակալ Արտյուշ Գրիգորյանը նշեց, որ իրենց տեղեկություններով տվյալ անհետ կորած քաղաքացին էլ պայթյունի պահին եղել է շենքի առաջին հարկի մուտքի մոտ։ Հետևաբար որոնողական աշխատանքները իրականացվում են եռահարկ շինության մոտակա տարածքներում։
Ըստ Գրիգորյանի երարք կիսական չինության մոտ աշխատելն էլ իր հերթին լրացուցիչ բարդություններ է առաջացնում այն իմաստով, որ շենքի փլուզման վտանգ կա։ Այդ պատճառով մասնագետներ են հրավիրել սեյսմիկ ծառայությունից, մասնավոր ընկերությունից և խորհրդատվություն է իրականացվում հասկանալու համար, թե ինչպես շարունակեն աշխատանքները, որ հավելյալ վնասներ չլինեն։ Մասնագետները որևէ կերպ չտուժեն։ Բնականաբար այստեղ ծանր տեխնիկա գործադրելը շարունակում է ռիսկային մնալ։ Ուստի փլված շինության մնացորդները տարածքից հեռացվում են ձեռքով և անհետ կորածներին շարունակ որոնում են նաև վարժեցված շների օգնությամբ։ Պայթյունի հետևանքով տարբեր աստիճանի վնասվածքներով Երևան քաղաքի բժշկական կենտրոններ դիմեցին 62 քաղաքացիներ։ Այսօրվա դրությամբ 58 տուժածներ ստանալով անհրաժեշտ բուժօգնություն հիվանդանոցներից դուրս են գրվել։ Բուժում անցնող քաղաքացիների որպիսության վերաբերյալ հորիզոնի հետ ունեցած հեռախոսազրույցում ժամը 15-ին մանրամասներ հայտնեց առողջապահության նախարարի խոսնակը։ Ֆորմալում տեղի ունեցած պայթյունի պատճառով այս ժամի դրությամբ տարբեր բժշկական կենտրոններում դեռևս 4 տուժած հոսպիտալացված է, բայց կարող եմ ասել, որ մասնագետները առողջական վիճակը նրանց բարվոք են գնահատում։ Հոսպիտալացվածների շարքում անչափահաս քաղաքացի չկա և վստահաբար այլ դուրսգրումներ էլ կլինեն շուտով։ Հիշեցնենք, որ Սուրմալուի տարածքում հրդեհը մեկուսացվեց 3 ժամը 14:38-ին և մարվեց 15:49-ին։ Հրդեհաշիջման և փրկարարական աշխատանքների իրականացման տարածքը նախնական տվյալներով կազմում է մոտ 1 հեկտար, որն ուղղափրկարարական աշխատանքներն իրականացվում են 4 տեղամասով։ Աշխատանքներում ներգրավվել են նաև քաղաքապետարանի 3 տրակտոր, 6 բեռնատար ինքնաթափ, 2 ջրատար և 1 ավտոկռունկ։ Այս 4 օրերի ընթացքում Սուրմալու առևտրի կենտրոնում հրդեհաշիջման և որոնողափրկարարական աշխատանքներին հերթափոխերով մասնակցել են 935 փրկարարական ծառայող և կամավոր։ Նշենք նաև, որ այսօր լուրեր շրջանառվեցին, թե Սուրմալուի պայթյունի գործով կա արդեն 1 մեղադրյալ, սակայն գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը Facebook-յան գրառմամբ հերքեց, նշելով, որ եթե լինեին մեղադրյալներ, 3 երեկոյան Հայաստանի Հանրապետության դատախազությունն իր հաղորդագրությամբ դրա մասին կհայտներ։ Գոր Աբրահամյանը պարզաբանել էր նաև, որ 3 լրատվամիջոցներից մեկը իրենից հարցրել է անցած տարվա 2021 թվականին Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած հրդեհի գործի մասին։ Ինքն էլ հայտնել է, որ այդ գործով կա մեղադրյալ, այսինքն խոսքը վերաբերում է 2021 թվականի դեպքի արդիվ հարուցված քրեական գործով մեղադրյալի առկայությանը, նշել է Աբրահամյանն ու հորդորել լրատվամիջոցներին անգամ մամուլի տեսություն անելիս տեղեկությունը հրապարակելուց առաջ նախ պաշտոնապես ճշտել այն։ Տիգրան Ուակիմյան, Հորիզոն։ Հայաստանի քնչական կոմիտեն հաղորդագրություն է տարածել, որով հորդորում է բոլոր այն քաղաքացիներին, ովքեր Սուրմալու առևտրի կենտրոնից ձեռք են բերել, սակայն դեռևս չեն օգտագործել հրավառության համար նախատեսված նյութեր և պարագաներ, դրանք չօգտագործեն և նշված իրերը ներկայացնեն ոստիկանության իրենց բնակության վայրի բաժիններ։ Միաժամանակ քնչական կոմիտեն նշում է, որ նշված գործողությունը քաղաքացիների համար չի առաջացնի որևէ իրավական հետևանք։ Ուկրաինայում շարունակվող ռազմական գործողություններին զուգընթաց հոգոստոսի 18-ին Ուկրաինայում կքննարկվի ռուս-ուկրաինական պատերազմը դիվանագիտական ճանապարհով ավարտելու հարցը։ Դա տեղի կունենա Լվովում, Հերակոմ հանդիպման ժամանակ, որին կմասնակցեն ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը, Ուկրաինայի և Թուրքիայի նախագահները։ Գուտերեր Զելենսկի Էրդողան այս ձևաչափով Լվովում կկայանա Երակողմ հանդիպումը։ Այդ հանդիպման օրակարգում մեկը մյուսով պայմանավորված երկու խնդիր է դրված. ինչպես անել, որ ռուս-ուկրաինական պատերազմը ավարտվի և ինչպես են իրականացվում ցորենի պատերազմի հետևանքով խաթարված վերսկսված արտահանումները։ Գլխավոր քարտուղարը 5-7 օրը կայցելի Լվով Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հավերով, մասնակցելու Երակողմ հանդիպմանը, որին կմասնակցի նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Թուրքիայի նախագահի կայքն էլ հաղորդագրություն է տարածել, դրանում հատկապես Թուրքիայի դերակատարումը ընդգծելով, թե քննարկվելու է ուկրաինական ճգնաժամը դիվանագիտական ճանապարհով դադարեցնելու հարցը, և որ բանակցությունների ընթացքում հաշվի կառնվեն թուրք-ուկրաինական հարաբերությունների բոլոր ասպեկտները։ Գործնականում հակամարտության դադարեցման անհրաժեշտությունը հատկապես այս փուլում առավել կարևորվում է պայմանավորված Պարենի, մասնավորապես ցորենի անխափան արտահանման հանգամանքով։ Ուստի հանդիպման ընթացքում կողմերը մտադիր են քննարկել այն քայլերը, որոնք կնպաստեն հատկապես համաշխարհային շուկաներ ուկրաինական հացահատիկի արտահանմանը։
Երակոմ գագաթնաժողովից հետո Գուտերեշը մեկնելու է Օդեսա դիտարկելու հացահատիկով բեռնված նավերը։ Դրանից հետո ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը ժամանելու է Ստամբուլ և այցելելու է հացահատիկային գործարքի իրականացումը վերահսկող միջազգային մոնիտորինգային կենտրոնի աշխատանքին։ Հուլիսի 22-ի համաձայնությունից հետո, երբ որոշվեց բացել ուկրաինական նավահանգիստները Պարենի արտահանման համար, հացահատիկով բեռնված մի քանի նավեր են դուրս եկել այնտեղից տարբերողություններով։ Դրանք մոնիթորինգի են ենթարկվում Թուրքիայում։ Այսօր հայտնի են դարձել, որ Օդեսայի և Չեռնոմորսկի նավահանգիստներից դեպի Ստամբուլ է ուղևորվել ևս 4 բեռնանավ, որոնք բեռնված են ոչ թե ցորենով, այլ արևածաղկի յուղով ու եգիպտացորենով։ Տիսնյանա Գուլյան, Հորիզոն։ Ամերիկայի միացյալ նահանգների և Ուկրաինայի պաշտպանական գերատեսչությունների ղեկավարներ Լոյդ Օստինը և Օլեքսի Ռեզնիկովը հեռախոսով քննարկել են Ուկրաինայում ամերիկյան ռազմական օգնության նոր փաթեթ տրամադրելու հարցը։ Այդ մասին հայտնել է Պենտագոնի մամուլի ծառայությունը։ Նշվում է, որ Ռեզնիկովը հեռախոսազրույցի ընթացքում Օստինին վերջին տեղեկություններն է հայտնել Ուկրաինայում շարունակվող ռազմական գործողությունների մասին։ Երկու նախարարները նաև անդրադարձել են Ուկրաինային ռազմական ոլորտում սատարելու հարցով միջազգային շփման խմբի կայանալիք նիստի օրակարգին։ Սիրական աղբյուրների տեղեկությունների համաձայն Թուրքիան նոր զանգվածային ռազմական գործողություն է սկսել Սիրիայի հյուսիսում։ Տիրախը քրդական ուժերն են, Բաշար Ասադին հավատարիմ ուժերը որևէ կերպ չեն արձագանքում։ Թեման շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, սա այն գործողությունն է, ինչի մասին ակնարկում էր Էրդողանը։ Հավանաբար հիշեցնեմ, հունիսի սկզբին Էրդողանը հայտարարել էր, որ Թուրքիայի զինված ուժերը մտադիր են և պատրաստվում են ռազմական գործողություն սկսել Սիրիայի հյուսիսում, մինջապ ութել Ռիֆատ շրջաններում, և թիրախը պետք է լինեն քրդական խմբավորումները։ Եվ ահա այսօր առավոտյան սիրական լրատվամիջոցները տեղեկություն տարածեցին, որ թուրքական զինված ուժերը լայնամասշտաբ գործողություններ են սկսել հենց այդ շրջաններում, օգտագործվում է և ավիացիան, և հրետանին, և արդեն կան բազմաթիվ զոհեր, այդ թվում նաև խաղաղ բնակիչների շրջանում։ Ինչպես նկատեցիր դու, Ասադին հավատարիմ ուժերը որևէ կերպ չեն միջամտում, իսկ թիրախը հենց այն քրդական ստորաբաժանումներն են, որոնք ժամանակին զենք են ստացել ամերիկացիներից։ Կարծում եմ, արժի ուշադրությունը շեշտել այս հանգամանքի վրա։ Թեև թուրքական իշխանությունները, մասնավորապես ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն, պաշտոնապես հայտարարել են, որ ոչ մի ռազմական գործողություն էլ չկա, իրականում կան փաստեր, որոնք անուղղակիորեն հաստատում են, որ թուրք իշխանավորները ստում են։ Մասնավորապես այդ մասին է վկայում այն, որ երեք մի շարք թուրքական սահմանամերձ քաղաքներում և գյուղերում տեղի բնակչությանը կոչ էին արել ոստիկանները դուրս չգալ տներից։ Մասնավորապես Քարմաքիշ քաղաքի բնակիչներին այդպիսի կոչով էին դիմել քաղաքային իշխանությունները։ Բացի այդ, այն մասին, որ ռազմական գործողություններ իրականում սկսվել են, վկայում է նաև թուրքական պաշտոնական պետական Անադոլու գործակալության հաղորդագրությունը, որում նշվում է, որ թուրքական զինվորականները ոչնչացրել են 4 քուրդ դաշտային հրամանատարի, որոնց թվում է նաև քրդական բանվորական կուսակցության հրամանատարներից մեկը, որի անունն է Մուհսին Յաղան։ Դե ինչ վերաբերում է սիրիական լրատվամիջոցների, ապա նրանք խոսում են արդեն տասնյակ զոհերի մասին։ Եվ հատկանշական է, որ այս ամենը տեղի է ունենում այն լուրերի ֆոնին, որ սպասվում են թուրք-սիրիական բանակցություններ։ Իհարկե, մեկը մյուսի հետ ուղղակիորեն կապված է, և Էրդողանի նպատակն է այսպես կոչ անել Ասադին, որպեսզի նա համախմբի միանա քրդերի դեմ պայքարում։ Տեղեկություններ են իհայտ եկել, այսինքն մամուլ են թափանցել տեղեկություններն այն մասին, որ գաղտնի բանակցությունները Ասադի և Էրդողանի ներկայացիչների միջև արդեն սկսվել են։ Հիշեցնեմ, դրան ըստ որոշ տեղեկությունների նախորդել էր Էրդողանին ուղված Վլադիմիր Պուտինի կոչը, ով առաջարկել էր Ասադի հետ բանակցությունների սեղան նստել, և Անկարան ըստ նույն տեղեկությունների չի մերժել և տեղեկացրել է, որ պատրաստ է առնվազն հեռախոսային զրույցի։
Իսկ արտգործնախարար Չավուշօղլուն անուղղակիորեն նույնպես հաստատել է այդ տեղեկությունները, հայտարարելով, որ չի բացառում Ասադի հետ հաշտեցման հնարավորությունը։ Եվ ահա այժմ արդեն պաշտոնական տեղեկություն այն մասին, որ մեզ քաջ ծանոթ գաղափարախոս Դողու Փերինչեկը գործուղվում է Ասադի մոտ ուղիղ նրա հետ բանակցելու նպատակով։ Այդ տեղեկությունը հաստատել է Դողու Փերինչեկի ստեղծած Վաթան կուսակցության գլխավոր քարտուղարը։ Պարզ է, որ Դողու Փերինչեկը այս դեպքում, այսպես ասած, մանդատ ունի անձամբ Էրդողանից, և հատկանշական է, որ այս կարևոր գաղտնի առաքելությունը հանձնարարված է մի մարդու, ով մինչ այդ իրականացնում էր հայոց ցեղասպանության ժխտման այդ քաղաքականությունը և գաղափարախոսներ հենց այդ քաղաքականության։ Հետաքրքիր հայտարարությամբ է հանդես եկել նաև Էրդողանի խորհրդարանական այդ դաշնակից կոալիցիայի մեջ մտնող կուսակցության առաջնորդ Դևլեթ Բախչելին։ Նա հայտարարել է, որ մեջբերեմ նրա խոսքերը, որտեվ այստեղ կարևոր շեշտադրում կա։ Մենք անկեղծ հույս ունենք և կարծում ենք, որ մինչև 23 թվականի վերջ բարեկամությանի հաշտեցման մթնոլորտ կլինի մեր հարևաններից յուրաքանչյուրի հետ շեշտը կարծում եմ արժի դրա վրա դնել, հավանաբար նկատի ունի նաև Հայաստանը։ Պարզապես ես ինչի է խոսում 23 թվականի մասին, որովհետև այդ թվականին Թուրքիայում կայանալու են խորհրդարանական և նախագահական ընտրություններ, և իշխանության համար կարևոր է, որ ընտրողները ընկալեն ներկայիս իշխանությունը որպես հաշտեցում բերող իշխանություն։ Փաստորեն տպավորություն կա, որ Թուրքիայի իշխանությունները պատրաստվում են վերադառնալ Ահմեդ Դավութողլուի գաղափարախոսությանը, այն կոչվում էր զրո խնդիր հարևանների հետ։ Հավանաբար հենց այս քաղաքականության համատեքստում արժի դիտարկել ընդամենը ժամեր առաջ ստացած տեղեկությունն այն մասին, որ Իսրայելը և Թուրքիան ըստ էության արդեն հաշտության են եկել և պատրաստվում են վերադարձնել դեսպաններին։ Ինչպես են այդ հաշտեցման գաղափարին վերաբերվում Սիրիայում գործող թրքամետ խմբավորումները։ Իդլիբում, Հալեպում և որոշ այլ հյուսիսային նահանգներում, որոնք վերահսկում են թուրքամետ զինված խմբավորումները, բողոքի զանգվածային ալիք է առաջացել, օրեր շարունակ այնտեղ հակաթուրքական բողոքի ցույցեր էին, և այդ խմբավորումներից առաջնորդներից մի քանիսը հայտարարել են, որ Թուրքիան դավաճանել է իրենց։ Թուրքիայի պարբերականը, որը մոտ է նախագահի վարչակազմին, հաղորդագրություն է տարածել, որ այս ստեղծված իրավիճակից փորձում են օգտվել ամերիկացիները։ Այդ պարբերականը վկայակոչում է սեփական տեղեկացված աղբյուրները և հայտնում է, որ ամերիկացիները կապ են հաստատել թուրքամետ զինված խմբավորումների առաջնորդների հետ և իրենց գործարք է առաջարկել։ Խոստացել է Սիրիայի հյուսիսում հնարավորություն տալ իրենց ստեղծելու ինքնավարություն և դրա դիմաց իրենք պետք է խզեն բոլոր իրենց կապերը Թուրքիայի հետ։ Ըստ այս տեղեկությունների ամերիկացիները մտադիր են սյունիների ինքնավարություն ստեղծել Սիրիայի հյուսիսում, իսկ կենտրոնական շրջաններում Սիրիայի կձևավորվի ալևիների պետություն։ Ըստ այս նախագծի քրդերը պետք է նույնպես ինքնավարություն ունենան։ Մինչդեռ Էրդողանի ուզածը այն է, որ Թուրքիան Ասադի հետ միավորվի և բացառի քրդական ինքնավարության հնարավորությունը։ Հենց դրան են հավանաբար միտված լինելու այն բանակցությունները, որոնք հավանաբար շատ շուտով արդեն կմեկնարկեն Ասադի և Էրդողանի վարչակազմերի միջև։ Շնորհակալություն, Արտյոմ։ Թերանը պատրաստ է Վաշինգտոնի հետ կնքելու բանտարկյալների փոխանակման համաձայնագիր, որը կապված չի լինի միջուկային գործարքի շուրջ բանակցային գործընթացի հետ։ Այդ մասին հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Նասեր Քանանի Զաֆին։ Իրանի միջուկային գործարքից առանձին զանազան ուղիներով բազմիցս Միացյալ Նահանգներին հայտարարել է բանտարկյալները հարցը լուծելու իր պատրաստակամության մասին, մեջբերում է դրա խոսքը գերատեսչության մամուլի ծառայությունը։ Զարմանալի է, որ Շամերկյան կողմը փոխանակ վերացնելու սահմանափակումներ այդ ուղությամբ զբաղվում է բացառապես Իսլամական Հանրապետության դեմ քարոշչությամբ,
Փետրվարի 19-ին Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարության ղեկավար Հոսեյն Ամեր Աբդուլհիանը հայտարարել էր, որ Թերանը չի ցանկանում Միացյալ Նահանգների հետ բանտարկյալների փոխանակման հարցը կապել միջկային գործարքի հետ, բայց Վաշինգտոնը շահագրգռված է հակառակ բանում։ Միացյալ Նահանգներ Չինաստան հակասությունները վերջին շրջանում առավել սերված են, հատկապես ամերիկյան պատվիրակությունների այցի ֆոնին։ Այդ հակասությունը դրսևորվում է մի կողմից Միացյալ Նահանգների, մյուս կողմից Չինաստանի ուժի ցուցադրության դրվագներով։ Երեկ Չինաստանը զորավարժություններ է սկսել, իսկ հաջորդը Միացյալ Նահանգները կսկսի։ Վերջին շրջանում Թայվան-ամերիկյան պատվիրակությունների այցի ֆոնին Չինաստանն արդեն երկրորդ անգամ է զորավարժություններ իրականացնում Թայվանի նեղուցում։ Այդ զորավարժությունները երկրի արտաքին գործերի նախարարությունը բացատրում է ազգային ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը պաշտպանելու պատճառաբանությամբ, զգուշացնելով, որ Միացյալ Նահանգների հետ լավ կապեր ունեցող Թայվանը կզգա ձեռնարկված ուժեղ միջոցների նշանակությունը։ Նույն այդ ընթացքում Չինաստանը դժգոհություն է հայտնել անցյալ շաբաթ Հավայան կղզիներում Միացյալ Նահանգների և նրա դաշնակիցների Հարավային Կորեայի և Ճապոնիայի անցկացրած համատեղ զորավարժությունների կապակցությամբ, հայտարարելով, որ դրանք բացասական ազդեցություն են ունենում կորեական թերակղզու վրա։ Այդ զորավարժություններում ընդգրկված էին Միացյալ Նահանգների, Հարավային Կորեայի և Ճապոնիայի ռազմածովային ուժերը։ Դաշնակիցների հիմնավորմամբ այդ զորավարժությունները ուղղված էին Հավայան կղզիների ափերի մոտ բալիստիկ հրթիռների մասին նախազգուշացման և որոնողական աշխատանքներում երկկողմ համագործակցության զարգացմանը։ Դրան զուգահեռ Թայվանի շուրջ իրավիճակի սրման ֆոնին համատեղ զորավարժություններ էին անցկացնում Միացյալ Նահանգների և Ինդոնեզիայի զինված ուժերը։ Դրանց մասնակցում էին նաև մոտ 15 երկրների ներկայացուցիչներ։ Բայց կորեական թերակղզու շուրջ ուժի ցուցադրության մրցավազքը կարծես թե չի դադարում։ Ժամանակ առ ժամանակ լրատվամիջոցների առաջին էջերում հայտնվող Հյուսիսային Կորեայից դարձյալ տեղեկություններ են ստացվել, որ թևավոր երկու հրթիռ է արձակել ճապոնական ծովի ուղությամբ։ Այդ մասին հայտնել են հարավկորեացի զինվորականները։ Դեռ ավելի վաղ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չենինը հայտնել էր անվտանգության ոլորտում առկա լուրջ ռիսկերի մասին և կոչ արել շարունակել երկրի պաշտպանության ամրապնդումը։ Հյուսիսային Կորեայի գործելաոճը պատրվակ ընդունելով, Միացյալ Նահանգները Հարավային Կորեայի հետ նոր զորավարժություններ են նախաձեռնել։ Դրանք կմեկնարկեն հաջորդ շաբաթ և կլինեն ամենամեծ համատեղ զորավարժությունները։ Կանցկացվեն օգոստոսի 22-ից սեպտեմբերի 1-ը ինքնաթիռների, նավերի, տանկերի և տասնյակ հազարավոր զինվորների մասնակցությամբ։ COVID-19-ի համաճարակից հետո այդ զորավարժությունների ծավալը կրճատվել էր, բայց Հարավային Կորեան և Միացյալ Նահանգները որոշել են վերսկսել լայնածավալ այդ զորավարժությունները։ Հյուսիսային Կորեան այս դեպքում ընդամենը առիթն է, պատճառն առավել լայն ընդգրկում ունի, հեռավոր արևելքի հսկան Չինաստանը։ Ուստի պատահական չէ, որ հատկապես վերջին երկու ամսվա ընթացքում այս տարածաշրջանում Միացյալ Նահանգների և դաշնակիցների տարաբնույթ մի քանի զորավարժություններ են անցկացվել։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն հայտնում է, որ ձերբակալվել է Գյումրիի բնակիչ ահաբեկչության մասին սուտ տեղեկություններ տարածելու կասկածանքով։ Ըստ քնչական կոմիտեի, Շիրակի մարզային քնչական վարչություն տարածած հաղորդագրության օգոստոսի 15-ին և 16-ին Հայաստանի ոստիկանության Մուշի բաժինը զանգահարել Գևորգ Սարգսյանը ներկայացած անձը և հայտնել, թե պատրաստվում է պայթեցնել Հայաստանի ազգային ժողովի Գյումրու տարածքային հարկային տեսչության, ինչպես նաև այլ վարչական շենքեր։ Պարզվել է, որ ազանգերը կեղծ են և չեն համապատասխանում իրականությանը։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում տվյալներ են ստացվել կեղծ ազանգեր կատարած անձի ինքնության վերաբերյալով, Գյումրիի քաղաքացի 62-ամյա բնակիչ է։ Այսօր առավոտյան ժամը 11:30-ին արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման կենտրոնի էլեկտրոնային հասցեին նամակ է ստացվել այն մասին, որ պայթուցիկ սարք է տեղադրված Գյումրիի երկաթուղային կայարանի վարչական շենքում։ Նշված վայր են ժամանել հրշեջ փրկարական ջոկատներն ու ոստիկանության աշխատակիցները։ Տարածքը սահմանազատվել է կայարանի և կից գործող Հայփոստի ու միասնական ծառայությունների կենտրոնի աշխատակիցները տարհանվել են։ Ներսում տարվել են զնման, որոնողական աշխատանքներ, տարածքում ոչինչ չի հայտնաբերվել,
Երկաթուղային կայարանը այս պահին անցել է բնականոն աշխատանքի։ Գրեթե միաժամանակ պայթուցիկ նյութի առկայության մասին ահազանգ է ստացվել նաև Գյումրիի Շիրակ օդանավակայանում, կազմակերպվել են տարհանման և սահմանազատման աշխատանքներ, մոտ 2 ժամ տևած որոնողական աշխատանքներից հետո կասկածելի ոչինչ չի հայտնաբերվել, որից հետո սահմանազատող ժապավենը համել է տարածքից։ 30-ին Շիրակի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոնը ազանգ է ստացել, որ Գյումրու երկաթուղային կայարանում առկա է ռումբ։ Դեպքի վայրը ժամը 11:30-ին արդեն Գյումրու 1 հրշրփրկական ճոկատից 1 մարտական հաշվարկ, ինչպես նաև տեղում աշխատում են ոստիկանության և շտաբովության ներկայացումներից աշխատակիցներ։ Դեպքի վայր հասնելով մեր հրշրփրկաները սահմանազատել են տարածքը, մուտքը երկել և նշանակել է հենակետեր ոստիկանության հետ համատեղ, ինչպես նաև շենքից տարհանվել են աշխատակիցներին։ Տանուր առօրյա աշխատանքով էինք զբաղված, բոլորը իրենց կաբինետներում, իրենց աշխատանքի վայրերում։ Միլիցիայի աշխատողները մոտեցան ու արագ հրանգեցին, որպեսզի ազատել սենյակները, դուրս գալ ընտանուր շենքից։ Ու իհարկե կազմակերպեցինք աշխատողների դուրս բերման պրոցեսը, դրանից հետո հետաքրքրվանք, ասեցին ահազանգ եղել, ինչ որ պայթուցիկ նյութեր է տրված, թե ինչ։ Այսքանը, կհանդիպենք ժամը 20-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։